Հարգելի գործընկերներ, նախագիծը ամիսներ շարունակ քննարկվել է նախարարության և շագրգիր կողմերի հետ համատեղ։ Իհարկե մեծամասամբ ընդհանրահայտարարի եկել ենք նախարարության հետ, բայց որոշակի քննարկելու հարցեր կան, որոնք առաջին երկրորդ ընթերցման նկատ ժամանակահատվածում բնականաբար կքննարկենք։ Մի քանի արտահայտած պտքի ուզում եմ անդրադառնալ, այնուամենայնիվ հարցը առաջարկվում է թողնել կամ մինչև այժմ ինչպես է եղել, թողնված է գործատու աշխատող ճկուն հարաբերությունների։ Այս տեսական արտահայտությունը գործնականում ինչպես է դրսևորվում։ Գործնականում տնօրենը բժշկին ասում է, քո աշխին հարցակուրդ գրի և գնա կրեդիտավորում անցի շարունակական մասնակիտական զարգացման կամ բացակայադրվում, բժիշկը աշխատավարձը այդ մասով չի ստանում կամ տնօրեն կա, որ և աշխատավարձն է տրամադրում և բժիշկին թողնում է, որ գնա կրեդիտավորման։ Հիմա պետությունը ասում է, բժիշկ, դու պարտավոր ես գնաս կոնֆերանսների, գիտաժողովների, դասընթացների և հավաքես այդ կրեդիտները, որպեսզի կարողանաս իրավունք ձեռք բերել, շարունակել աշխատել։ Այսինքն բժիշկը պարտավոր է գնալ և պետք է բացակայի աշխատանքից։ Մեր առաջարկությամբ այս դաշտը, մենք առաջարկում ենք այս դաշտը օրենքով կարգավորել, այլ ոչ թողել հայեցողական։ Եվ պարտադիր պայման ենք նախատեսում, որ այն ժամանակահատվածի համար, երբ բժիշկը պարտավոր է գնալ վերապատրաստման, որպեսզի կրեդիտ հավաքի և իրավունք ունենա շարունակել աշխատել այդ նույն հիվանդանոցում, այդ նույն գործատուի մոտ և այդ նույն գործատուի համար ապահովել եկամուտ, ասում ենք, որ պետք է պարտադիր պահպանվի բժշկի պայմանագրով նախատեսված հիմնական աշխատավարձը։ Խոսքը գործարքային աշխատավարձի մասին չէ, որը տասնյակ, կարող է 20-30 անգամ ավելի բարձր լինի, քան պայմանագրով ֆիքսված աշխատավարձը։ Պայմանագրով ֆիքսված աշխատավարձի մասին է միայն խոսքը, և այստեղ վստահեցնում եմ ձեզ, որևէ հավելյալ ծախս չի գոյանում, այլ այն խնայողությունը, որ բուժհաստատությունները իրականացնում են այդ ընթացքում, մենք ասում ենք, բուժհաստատություն ջան, մի խնայի, այլ բժշկի հասանելիք աշխատավարձը տուր իրեն այն ժամանակատվածի համար, երբ որ բժիշկը գնում է վերապատրաստվի, որ քո համար և քո վրա աշխատի։ Շնորհակալություն։